Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկլուսի Postscriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է Նկարիչների միության նախագահ, արվեստի վաստակավոր գործիչ պրոֆեսոր Կարեն Աղամյանը, շնորհակալություն բան Աղամյան։ Ես եմ շնորհակալ։ Քանի որ ձեր մոտ երկուշաբթի օրը համագումար է լինելու, բնականաբար դրա մասին պիտի հարցնեմ եւ հիմնականում հնչեցնեմ ձեր ընդդիմախոսների քննադատությունը։ Ընդհանրապես քաղաքականության մեջ սովորաբար իշխանությունը ասում է, ինչ որ ասում են դիմությունը, դա շահարկում է պոպուլիզմը եւ այսքան նրանք ենթադրենք ասում են աշխատավարձը դարձնենք, չգիտեմ, $1000, նրանք ասում են չէ, դա պոպուլիզմ է։ Այսինքն ձեր մոտ նույն հակափաստարկներն են ձեր ընդդիմախոսների։ Ոչ այդքան այդ տեսակ, բայց ընդդիմախոսների ուղղությունը այսօր շատ հետեւյալն է ընդգծված, մեղադրել ինձ այն գործերի մեջ, որ ես չեմ արել, այլ նրանք, ովքեր արել են ինչեւ ինձ։ Մի քիչ ծիծաղելի է, բայց իմ սիրտնգիսները այդ բանը գիտեն, բայց գալիս են նորերը, որոնք տեղյակ չեն եւ իրենց երբ էի հեշտ խփել։ Որ թվականից եք դուք եկավ։ Ես 1998 թվականից։ Ինչ որ եղել է ձեզնից առաջ։ Ինչեւ 98 թիվ։ Ինչեւ 98։ Օրինակ, ասում են սեկցիաները չեն աշխատում, համաձայն եք թե ոչ։ Իհարկե ոչ։ Սեկցիաները եթե չեն աշխատում, եթե այսքան ցուցանձերը արվում, ո՞վ է անում։ Սեկցիաների միջոցով արվում։ Սեկցիաների աշխատանքը ինչ է։ Կազմակերպչական, հիմնական եւ ստեղծագործական բնույթի գործեր։ Սեկցիաների կանոնադրությամբ ինչ որ պահանջվում, նրանք անում են մի բան էլ ավել։ Բերեմ մի փոքրիկ փաստարկ, Հայաստանի Նկարիչների Միությունում կազմակերպվում է ցուցանձեր, մոտավորապես 10 օրը մեկ մի նոր ցուցադրում։ Անկամ խորհրդային ժամանակ պետական աջակցություն կար, այսքան քանակի ցուցանձեր չէր արվում։ Ես չեմ խոսում որակի մասին։ Շատ լավ։ Ցուցահանդեսները արում են փողով, այսինքն նկարիչները վճարում են փող, որ ցուցահանդես անեն։ Այդպես է թե ոչ։ Եվ այո, եւ ոչ։ Տեսեք, այսօր Հայաստանի այս տարի, մենակ այս տարի մի օրինակ եթե ծերեմ, Փետրվարին եղել է ցուցահանդես նվիրված Սիրո օրին, Սուրբ Սարգիս տոնակալությանը, որին մասնակցել են մոտ 50 նկարիչ։ Մարտի 8-ին մասնակցել է 125 նկարիչ։ Հետո եղել է ցուցանձ բնանկարի մոտ 100 աշխատանք, մոտ 100 հեղինակ։ Եղել է նատյուրմորտի ցուցանձ 60 թե 70 հեղինակ։ Եղել է ցուցանձ դեկորատիվ գերական արվեստի, կարծեմ նույնպես տասնյակ 50-60 հեղինակ։ Եղել է ցուցանձ կինո եւ թատրոնի նկարիչների մոտ 100 հեղինակ է մասնակցել։ Մեծ ցուցանձ եղավ մեկական աշխատանքի ցուցանձ, որին մասնակցեցին մոտ 200 ստեղծագործող նկարիչների միջան ընդհանուր իարկե այդ ժամանակ է կայացավ Արաբրանգանի մրցանակաբաշխությունը։ Հետո եղավ ոչ մեկը չի վճարել դրա համար։ Բայց չեն ասում, որ ասում եք եւ այո եւ ոչ, այսինքն հիմա այոն ասեմ։ Այո, քանի որ մենք որոշեցի լումա չունենք բյուջեից, պետ բյուջեից, բայց մենք ուզում ենք կայանալ եւ գոյատևել, իսկ աշխարհում բոլոր միությունները գոյատևում են իրենց անդամների անդամ վճարից։ Այսօր նկարիչի վիճակը այնքան ծանր է, որ այդ բանը չի կարող անել, ամսական 200 դրամ է մեր, դա էլ չի կարող վճարել, մեծ մասամբ անգամ եթե վճարել, դրանը ոչինչ չի փոխվի։ Դուք հասկանում եք, ինչ են շարքում այդպեսի մի շենք պահել, ցուցադրություններ եւ այլն։ Եվ վարչության որոշումով սրանից մի 6 տարի առաջ, 6-7 տարի առաջ, գուցե մի սխալվում եմ, մի 5 տարի առաջ, որոշվեց, որ որպեսզի կարողանան գոյատևել, դարձնենք վճարովի անհատական ցուցանձները, որը եւ կայացավ։ Ոչ մեկը չի բողոքում, քանի որ հիմա հերթիա գրված այնքան մարդ, որ մեկ տարի չի հերիքի, որպեսզի բոլոր այդ անհատականներին բավարարենք։ Բազմա բողոքում են։ Այսինքն մի մասը ասում է, որ նա չի ուզում նկարիչների միությունում փողով անել իր անհատական ցուցահանդեսը, երևի։ Անիմաստ բան է։ Եթե դուք ձեր տան լույսը չվճարեք, ոչ ոք դրա համար չի վճարի։ Տոշակառուների վերաբերյալ, հա։ Մի բան էլ ավել ասեմ։ Իհարկե այդ նույն շատերը, որ բողոքում են, անձամբ անգամ գիտեմ ովքեր են բողոքում, նույն իրենք կանգնած են փողոցում վերնիսաժում եւ 2-3 մետրի համար վճարում են շատ ավելի, քան այն լուսավոր դալիչների համար, որ իրենց կտրամադրվեր։ Մի քիչ աբսուրդ է։ Իսկ նաեւ փողը չգիտես ուր է գնում, իսկ մերը գալիս է մեր օջախ։ Տոշակառուներին առաջ փող եք տալիս, հիմա չեք տալիս։ Կա էքսի բան։ Ոչ մեկը նկայացումն երբեք փող չի տվել տոշակառուներին։ Տոշակառուներին փող տալիս է պետությունը։ Դե տոշակառուներին նկատի ունեմ իհարկե։ Իսկ սկզբանե դա աբսուրդ։ Չկա էքսի բան։ Չկա, ոնց կարելի տոշակ տալ, տոշակը տալիս է պետությունը։ Ամբողջ աշխարհում, այդ թվում եւ Հայաստանում։ Ստեղծագործական տների վերաբերյալ ցաղկադրում եւ շորժայում ունեք, ըստ ձեր ընդմախոսների ունեք ինչ-որ եկամուտներ, որոնք պարզ չէ թե ինչպես եք ծախսում։
Vorbim în cam, în zborul din Dimahus, ce e el, e vasel, apați fiste vechi, și pe sectar să mai te gândești, ce e el, nu am bani. Iți cum e noi, harta ta, ce e gidem? E te zeze în harta, nu e ce gidem. E să ce gidem? Hai, tu te vei, par za banel. E cam mult, deci vachta barcica. Și orice este, să vorbim în tune, vor unii mod haruș teh, așchatme am să can, tarican, mă te apes, mec, mec amis, tasningur, voce avel. Și așa nu-ți pisine. Amen, ora varță, hazarin care dramit, mi ce vire ca țări dramit. Ce în cinci gumarnere, e vedet gumarnere, pe care o anas, e vira cangnes, e vira pohes, e ca ta circo amis pohes, hai tărască. Inclin în michel pahme, în tamen. E te avel din el, mecan de așa ta vli vira pohunir ca neing. E vreo nicio avele. Mi bane la avela, sunt des. E și atât că țin ghinisul e poezi, dar să-mi ce n-a hăgă. Așa mă cam bucur că șoșei în Sintana car în tamen mi s-ar țăran. Vec. E ce car voci mi tac ceri harme. Himă e să mă încica. Ai ținut copec, copec, michet, pavela streleng. Ai sor de ele. Ai sor de ele că nu heci, ca nevor giure barsa țele, e vară ce harchir, artena în octa gorțele și tu, mica dar că ce încurene. Tahkazuri, mă simt, crete nu ină pe că asem, tahkazuri, mă nec, am găsit tun vor tăh, ta snăveți, mă cea calca, derbați, ai în jamă la xranit, mi ta sing tare araci. În tamen care mec zucaran, ai nu-l pocuțum, paite zucaran, e sura mec un ir. Dacă ciure zucaran, ai pe sur. Eli zero e vrea. Voște zero e, am cam minus el. Vorte marci din mesur. Verci tare ne, verci ce o zic tare, și ați țanele viceacă. Crede după ce ca e este ziua necap cu ce mecanuri lățven. Lave, lineri, ai nume ai hamagumar, ne-i mi masă, spes. Lăceați mantari în elină, mi tehnatul în verea arta de lume. Te, aveli la velin el, ai impres și pe zeci mut în Dima Hosnerul. În Dima Hosnerul și at aveli la vechi, de curte, că zgone pe om. Ce scar o anum să lăceați, lăceați. Ai pe sublet tare în elină, era de unei inima bolic și ulișe. În Dima Hosnerul bat bănci. Este da, caruțul o cane, iar chem. Nomenclatura, întâmplarea comunistării Jamanaka, asem ce, gărogneri mițeană, dar gărogneri ministerne, da, așa care vor paștune. Hima et nomenclatura, nici vor bantalise. Ai simt că duc zergorță unec, ce duc caroga khangist, aș hatel, zermasne, că tu seamă, îl voci mi banciane. În ce hamarec zervera verți numai zberă? Vor să mergă pe chevirțini. Aranță zberi, ai scaruță candvi. E teme cu zâna că e scaruță candvi, vrem voci mi că ci verți ni zberă. Միությունը կգնա ինքնավարության, մեր ամբողջ ունեցվածքը կդառնա պետական։ Պետությունը կվաճարի որևիցե մի ալիգարխի, որոնք պատրաստ սպասում են, որտեղ մենք ունենք լավ ունեցվածքներ։ Համներս մեր շենքը շատ լավն է։ Նիկոլա Հաբավյանը, որը չթաքցնեմ իմ բարեկամն է, հա, եւ չի հավակնում նախագահի միության, բայց նա ասում է, որ այնուամենայնիվ բավականին տես լճացած մտնոլորտ է, որը ձեռնտու է իշխանությանը։ Որ իշխանությանը։ Հայաստանի իշխանությանը։ Չեմ կարծում, որ լճացումը իհարկե բոլոր իշխանություններին ամբողջ աշխարհում ձեռնտու է, որ ժողովուրդը լուրը մնա, ժողովուրդը չբողոքի, ժողովուրդը չպահանջի։ Բարեբախտաբար դերբարը մենք այդպեսին չենք։ Ամեն օր, ամեն րոպե մենք դուրն ենք տակում իշխանությունների, պահանջելով այն արդարությունը, որը բացակամ է մեր մոտ։ Հայաստանի ներկայացնի հիմնություն, ինչպես է մյուս միությունները չունեն, օրինակ եմ ասում, օրինակներից մեկը, չունեն օրենք։ Մենք անօրեն ենք գործում։ Մեզ դարձրել են ՀԿ-ների հասարակական կազմակերպությունների, ֆիլիտալիստների, սունկ հավաքողների եւ այլն, որ անիմաստ է։ Ոչ թե անիմաստ է, այլ սխալ է։ Էստոնիայում կա օրենք անգամ նկարիչների միության մասին։ Առանձին։ Առանձին, ոչ միայն, որտեղ այս սպეციფიկան մեր ուրիշ է, կոմպոզիտորներին ուրիշ է։ Ինենք հասկացել են այդպեսի։ Իսկ իրենք շատ ավելի արևմտամետ երկին են, քան մենք։ Մենք պետք է հասնենք սրան։ Այնպես որ դուրը թակում եք շատ հաճախ եւ մի ուրիշ բան էլ ասեմ։ Դու գիտեք, որ Հայաստանում արվեստանոցների գույքահարկը հավասար է կազինոների, խանութների եւ այլն։ Աբսուրդի մեջ ենք մտել։ Գիտեմ, նկարիչները բարձրացնում են այդ խնդիրը, հետո ես այդ խնդիրը շատ եմ բարձրացնում բոլոր իշխանությունների դիմելիկ, այսինքն ես հիմա ոչ թե ուզեմ դրա մասին պատմել, այլ ուզեմ ասել, որ մենք դռները թակում ենք եւ անհանգստացնում ենք։ Գուցե այս մի ստեղծագործական միություններում դնել ժամկետ, ինչպես պրեզիդենտների ժամկետ, որտեղ գիտեք, որքան էլ լավ լինի, եթե պրեզիդենտը կամ չի գիտեմ վարչապետը եւ լոջանում է, այո, որ 10 տարի նույն մարդուն տեսնում ես, նույն պաշտոնում, ասում ես դե լավ է, թող գնա, այստեղ այդպիսի բան չկա, թե չէ։
Să gîdec, vor hensul asen togna, of petk e asi. Necari ce petk e asi. Ha, tog asi, e dranov amenich ka vortvi. Այսինքն պետք չի դնել. Ես չեմ ասում պետք չի. Ես կարծում եմ, ես վստահ եմ, վստահ եմ, քանի որ դուք հիմա կասեք, որ ես ինձ համար շատ շահեկան է այդ հարցը, դա, բայց եթե ազատ է ժողովրդի ընտրությունը, ոչ ոք չի ստիպում իրեն ընտրել կամ չընտրել, նա է որոշում, դա ավելի ճիշտ չի, քան կանոնադրական ասել այո կամ ոչ. Ուրեմն ձեր դիմախոսները ասում են նաև միաձայն, միանձնյա որոշումներ եք ընդունում և ընդհանրապես ունեք խմբակային մտածելակերպ. Այսինքն հավաքել եք ձեր շուրջը, նրանց խոսքն է, հայ, ձեր շուրջը հավաքել եք մի խումբ ջահելներ, որոնք այդքան էլ տաղանդավոր չեն, և աջակցում եք նրանց, իսկ կայացած նկարիչներին չեք աջակցում։ Իմ կողքը հավաքել եմ, ես ոչ մեկին չեմ կարող իմ կողքը հավաքել։ Իմ կողքը հավաքել է, համագումարն է հավաքել իմ կողքի մարդկանց, ունենք, մենք ունենք վարչություն, մեր կառուցված հետևյալն է, համագումար ընդրում է միության նախագահ և ընդրում է վարչություն, ես ստիպողաբար աշխատել եմ այն վարչության հետ, որ ընտրել է համագումարը, և ես հիմա ուզում եմ հիշել, մեր վարչության մեջ դժբախտաբար երիտասարդներ գրեթե չկան, այդ կազմը ես եթե ուզենայի ինքս ընտրել, գուցե մեկ ուրիշ լիներ, բայց ինձ պարտադրում են այդ կազմը, և դա շատ ճիշտ է, ժողովուրդն է որոշել, որ այս կազմը պետք է աշխատի, երիտասարդներ դժբախտաբար չկան։ Ինչի համար ենք մենք, այսինքն նկարիչները, վճարում տարին 5000 դրամ։ Շատ դիտարկիչ հարց տվեցիք, տարեկան 5000-ը դա ամթամջամն է ընդամենը, ինչպես ես նշեցի, ամսական մոտ 200 դրամ, աշխարհում բոլոր կազմակերպությունները, եթե նրանք կամավորի հավաքվում են, որպեսզի իրենք իրենց պահեն այն շենքը, որը ունեն, ցուցադրություններ անեն, վճարեն լույսի համար, վճարեն պահակի համար, և պետք է գումար ունենան։ Օրինակ Ուկրաինան, որը շատ ավելի արևմտամետ չէ երկիրը, ամեն դեպքում այնտեղ միության նախագահ աշխատավարձ է ստանում պետությունից, պետությունը բոլոր ծախսերը փակում է վերանորոգման և այլն, մեզ մոտ որևիցե այդ բանը չկա, մենք եթե ուզում ենք գոյատևել, մենք պետք է ինքներս ինչ-որ բանով մենք մեզ պահել, սա ընտանիք է, եթե դուք ձեր ընտանիքին, ինչ ասեմ, փող չբերեք տուն, այդ ընտանիքը կայքայվի մի օր, չէ։ Վերջին հարցը, դուք խախտերեք կանոնակարգը, 3 տարին մեկ պետք է համագումար անեք և չեք արել։ Ես մի բան էլ ասեմ, ես հիշում եմ մեր հարցազրույցը, սրանից մի քանի տարի առաջ էր, մի 3 երևի։ Մի 3 տարի առաջ, ես չեմ ասում, որ իմ հաջելի չի, ինձ նույնպես հաջելի է, այնժամանակ մենք խոսեցինք հիմնականում արվեստի ստեղծագործությունների համագումար չկա։ Ես հույս ունեմ մեկ անգամ ևս կհավիրեք, բայց ասեմ հետևյալը, որպես կանոնադրական խախտում մեր միությունում այսօր տեղի չունեցել։ Կանոնադրությունը գրված է հետևյալը, և այդ ընդդիմախոս ասացները շատ լավ գիտեն այդ մասին, քանի որ տասնյակ անգամ բացատրել եմ։ Ստեղծագործական միությունները, որոնք հիմա ՀԿ-ներ են, պարտավոր են 2 տարի մեկ կազմակերպել ընդհանուր ժողով, համաժողով, համագումար, որոնք սինոնիմներ են։ Սա ես մեջբերում եմ Հայաստանում գործող օրենքի, հիմա չեմ հիշում որ մի հոդվածից, որը վերաբերում է մեզ։ Այնտեղ գրված է հետևյալը, եթե կազմակերպություն ունի 100 անձից ավել, նա կարող է կազմակերպել ոչ թե ընդհանուր ժողով, ինչ որ մենք ամսի 16-ին կանենք, այլ պատվիրակներով, մեկը 5-ի, մեկը 10-ի և այլն, ինչ և մեր միությունը արել է, 2 տարի մենք այդ օրենքի համաձայն կազմակերպել ենք կոնֆերանսներ, որը պահանջում է օրենքը։ Եթե ես չլինեի մի քիչ ավելի տրադիցիային հակված անձնավորություն, մենք այս տարի ոչինչ չէինք անի, քանի որ արվել է ժողով անցյալ տարի, հաջորդ տարի նոր կանե այդ բանը, ես ուզում եմ պահպանել մեր հին տրադիցիան 5 տարիվա մեջ և առաջարկում եմ ինձ նորից ընտրել կամ վերացնել։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցն էր Նկարիչների միության նախագահ Կարեն Աղամյանը, մենք վաղը նորից կհանդիպենք, տեսնում։ Ձեզ ծառայություն։